Ասում են հանցագործը միշտ վերադառնում է անցանկի վայր։ Ինձ միշտ հետաքրքիր էր, թե ինչու։ Առաջին անգամ լինելով Արևմտյան Հայաստանում, ես հասկացա. Մարդը միշտ վերադառնում է այնտեղ, որտեղ իր արմատներն են, արյան կանչն է։ Բարև երգիր առաջին եթերաշրջանը մեծ արձագանք ունեցավ։ Ինձ շատ ու շատ հարցեր էին տալիս։ Ընդ որում դրանց մեծամասնությունը վերաբերում էր պատմական Հայաստանի այն հատվածին, որն ընդգրկված չէր մեր երթուղու մեջ. Արաբկիր, Մարաշ, Մալաթիա, Սիս։ Արդեն պարզ էր, ժամանակն է հավաքել ուսապարկն ու կրկին ճամփանգնել, այս անգամ դեպի Կիլիկիա։ Ընդհանուր առմամբ մոտ 8000 կիլոմետր անցած ճանապարհ, որից 100-ը ոտքով։ Հազարավոր եկեղեցիներ, մի քանի տասնյակ բերդեր, ցավոք մեծամասամբ կիսաքանդ ու ավերակ, գետեր, լճեր, ծովեր, մարդիկ ու համեղ կերակուրներ, անթիվ ավանդազրույցներ, լեգենդներ ու առեղծվածներ ամեն քայլափոխի։ Մտածածը կյանքի կոչելն իրականում այնքան էլ հեշտ չէր, որքան կթվար առաջին հայացքից։ Հենց սկզբից բարի բուն իմաստով հարկ եղավ իջնել դժոխք ու բարձրանալ։ Այո, դուք չեք սխալվում, ես հրաշք բնություն, ես հրաշք ժայռերը, ես հրաշք ձորը կոչվում է դժոխքի ձոր։ Իսկ մենք հիմա մոտենում ենք հենց կոնկրետ դժոխքի դարպասներին։ Մտնենք ներս, տեսնենք ինչ կհանդիպի մեզ այնտեղ։ Ֆանտաստիկ ձևը։ Տեսեք, հսկայական ժայռի բեկոր։ Տեսնելով ես տեղանքները, ես քարանձավները, մտածում ես, որ շատ առասպելներ, զրույցներ, երևի ավելի իրական են, քան հենց բուն իրականությունը։ Իսկ առջևում մեզ ևս մեկ բնության հրաշք էր սպասում, այս անգամ ջրային տարածքից։ Հիմա մենք գտնվում ենք հայկական Վիկտորիայի մոտ, Թորթոմի ջրվեժը։ Հրաշք մի ջրվեժ, երաստիճան, ունի 45 մետր լայնություն և 48 մետր բարձրություն։ Անկեղծ ասած մեծ ցանկություն ունեմ մտնելու և լողալու, բայց տեսնում եք, թե ինչքան վտանգավոր է ու ես էլ հաստատ չեմ կարող, այսպես ասած, տակից դուրս գալ։ Այնպես որ ավելի լավ կլինի վայելեմ այս տեսարան, այս բրության հրաշքը ու շարունակեմ իմ ճանապարհը, որովհետև ասում են մոտակայքում կամ բերդեր, պիտի անպայման տեսնենք։ Թորթումի ջրվեժն ինչ խոսք միստիկ ազդեցություն ունի։ Թվում է, թե դրանից հետո այլևս ոչինչ չէր կարող նման տպավորություն թողնել։ Ես էլ էի այդպես կարծում, մինչև Բաբերթի նահանգում հայտնի խաչքարերը տեսնելը։ Ասում են ամեն խաչքար յուրահատուկ է, նրանք երբեք չեն կրկնվում, իհարկե բացի Դադիվանքի ջուխտակ խաչքարերից։ Հիմա տեսնենք, թե ինչ յուրահատկություն ու ինչ պատմություն ունեն այս անբնական չափեր ունեցող խաչքարերը։ Այս հայերեն արձանագրությունները վկայում են, որ խաչքարերը կառուցվել են 12-րդ դարում, 1191-ից 94 թվականներին։ Բարեբախտաբար և փառք Աստծո,
որ թուրք ջարդարարների աչքից հեռու են մնացել և պահպանվել են մինչև օրս։ Մինչև 1970 թվականներին կանգուն էր նաև երրորդ խաչքարը, բայց ցավոք հիմա տեսնում եք, թե ինչ վիճակում է։ Ահա տեսեք այս ժայռի մեջ փորված ակոսը, սա վկայում է, որ նաև եղել է 4-րդ խաչքարը։ Տեսնում եք, խաչի վերևում փորագրված մի ֆիգուր կա, գահին նստած։ Ենթադրում եմ, Քրիստոսն է, աջ ձեռքով օրհնում է, իսկ ձախ ձեռքում գիրք կա։ Հիմա մենք կարծես հոգևոր պարադոքսի առաջ ենք հայտնվել, մտնել, թե չմտնել, այս է խնդիրը։ Եվ հարցն ամենևին Եվրամիության կամ ՆԱՏՕ-ի մասին չէ, այլ մի հրաստո պաշտամունքի կենտրոնի։ Հիմա չգիտեմ, մտնեմ, թե չէ, ճիշտ էր խաչակնքվելը, թե չէ, աստված իմ, աստվածներ իմ, խոսքով մտնում եմ։ Ժամանակի ներքևում ջուր է եղել, բայց տեղաբնակը ասաց, որ երեխաները այնքան քարեր են նետել, որ ջուր չկա, արդեն փակվել է այդ հատվածը։ Մի խոսքով մենք վերջապես գտանք Միհրի քարանձավը։ Իջնեմ, հնարավորինս տեսնեմ, ինչև ուր կարող եմ առաջանալ։ Չեմ տեսնում։ Ասեմ, որ թե աստիճանները, թե պատերը ահավոր խոնավ են, թաց ու շատ վտանգավոր է իջնելը։ Դե, աստվածներն ինձ պահապան, ես գնացի։ Աստորեն երկու կողմից մուտք կա, ձախ կողմից իմ ու այն կողմ էլ կա։ Բայց քարերը ժամանակի ընթացքում լցվել են ու մուտքերը փակվել են։ Իսկապես միստիկ վայր էր։ Ասում են, Միհրի ծնունդին ականատես են եղել 3 հովիվներ։ Նմանություն չեք գտնում քրիստոնեության հետ։ Չէ՞ որ երբ ծնվեց Հիսուսը Մսուրում, արևելքից 3 մոգեր եկան։ Այս բլուրից հազարամյակներ շարունակ Միհր Աստծո քրմերը ողջունել են արևածագը և օշնել մայրամուտը։ Ինչ հզոր ժամանակներ են եղել։ Եվ ինչ տարօրինակ զգացում է լինել Միհր Աստծո ծննդավայրում։ Եղանակային պայմաններից ելնելով, ճանապարհորդության ընթացքում իմ ամենասիրելի կանգառները ջրվեժներն էին։ Հայկական լեռնաշխարում եզակի է այս ջրվեժը, այն երաստիճան է։ Մարկո Պոլոն իր ճանապարհորդության ժամանակ, երբ եղել է երզնկայում, ասել է, որ այստեղ կան տաք ջրեր, բայց հիմա չգիտեմ, թե որտեղ են գտնվում այդ ջրերը։ Շատ սառն է։
Հասուրեն այսքանով մեր ճամփորդության հաճելի մասը ավարտվեց։ Մարաշ, Մալաթիա, Խարբերդ։ Եկեք խոստովանենք, մեզնից քչերն են տեղյակ ժամանակակից բնակավայրերի անվանումների ծագումնաբանությունից ու դրանց պատմական նախատիպերի գոյությունից։ Ահա նման օրինակներից մեկը։ Ահա եւ հասանք Արաբկիր։ Ինչը ծագում ունի այս յուրահատուկ հնչողությամբ անվանումը։ Ըստ հայոց ավանդազրույցի, Արաբկիր նշանակում է Ար Ափին գետի, այսինքն գետի ափին գտնվող։ Բայց նաև հիշատակվում է այլ կերպ՝ թուրքերեն Արաբկեր, որը նշանակում է արաբի տիրած, արաբի մտած։ Հիմա ես Արաբկիրում եմ։ Չէ, դուք ինքներդ նկատեցիք, որ սա Կոմիտասի պողոտան չէ։ Ես իսկական Արաբկիրում եմ։ Իրականում մենք մեր մայրաքաղաքում հաճախ որը մի քանի անգամ լինում ենք կամ արտաբերում ենք այս տեղանունները։ Նոր քաղաքը կառուցվել է 19-րդ դարի կեսին։ Հին քաղաքը նորից գտնվում է 3 կիլոմետր հեռավորության վրա, որը թուրքերը կոչում են Էսքիշեհիր։ Այստեղ պահպանված են դեռ եկեղեցու ավերակներ, կամուրջներ, նաև կա Բերդի ավերակները վերևի հատվածում։ Մոտենանք, տեսնենք ինչպես է եկեղեցին ներսի հատվածից, չնայած անզեն աչքով արդեն երևում է։ Այստեղ նաև տեսնում եք ինքներս շինարարական աշխատանքներ են, որը կասկածանքով եմ ասում, կառուցում են, թե այս ավերակը կարող է էլ ավելի վատ ճակատագրի արժանանալ։ Գնալ հասնել առյուծների երկիր համարվող Կիլիկիա եւ չլինել անմիջապես առյուծի բլուրում թերևս չի կարելի։ Մալաթիայի կարևոր հնագույն տեղերից է, որը հիմա Թուրքիայի զբոսաշրջային հիմնական վայրերից մեկն է։ Կոչվում է Ասլան Թեփե, որ բառացի թարգմանաբար նշանակում է առյուծի բլուր։ Այս հնավայրը ունի 6000 տարվա պատմություն։ Ճանապարհը վերջապես մեզ հասցրեց Մարաշ։ Ինչու վերջապես? Որովհետև այս քաղաքի հետ կապված է իմ ամենասիրած լեգենդներից մեկը։ Վստահ եմ շատերդ գիտեք 300 սպարտացիներին ու նրանց սխրանքը։ Հպարտությամբ պետք է նշել, որ 50 մարաշցիների պատմությունը նույնպես էպիկական է։ Ես էլ չէի հավատում։ Սեփական աչքերով տեսնելուց հետո անգամ թերահավատորեն ես մոտենում, սակայն դա այդպես է։ Հիմա կպատմեմ մի պատմություն, ու դու կզգաք, թե ինչ բացառիկ է հայոց պատմությունը։ Լեոնիդասի դերում Փիլարտոս բարաժն ունի։ 1071 թվականներ։ Արևելքից արշաված սելջուկ թուրքերը նշում էին Մանասկերտի ճակատամարտի հաղթանակը Բյուզանդիայի նկատմամբ։ Գերի էր ընկել անձամբ կայսրը, որն իր անձի փրկության համար զիջեց բյուզանդական արևելյան տարածքները սելջուկներին։ Ստեղծվեց մի վիճակ, երբ բյուզանդական իշխանության սահմանը հետ քաշվեց դեպի արևմուտք, իսկ սելջուկյան իշխանությունն էլ դեռ չէր հասցրել հաստատվել այդ վայրերում։ Որոշ հայիշխանների համար սա 1045 թվականին անկում ապրած համահայկական թագավորությունը վերականգնելու լավ հնարավորություն էր։ Այս իշխաններից ամենաշուտը կողմնորոշվեց Փիլարտոս վարաժնունին, ով էր նա։ Թեպետ նա ժամանակին եղել էր բյուզանդական զորավար և առաջնորդել կայսերական բանակը, բայց այդ պահին նա Մարաշում իր շուրջը հավաքեց ընդամենը 50 քաչ հայ զինվորականների և սկսեց պայքարը։ Մի խոսքով հասկացա, որ ճիշտ ժամանակն է դադարել աշխատել Big Boss-ի համար և իր գործը հիմնեց։ Այս ժամանակակից լեզվով ասած, ստարտ-ափ հիմնեց։ Կար ժամանակահատվածում Թուրքիայից և Բյուզանդիայից գրավեց Հյուսիսային Ասորիքը, Վերին Միջագետքը, Եդեսիա, Քեսուն, Մալաթիա,
խարբերտ, սամոսատ եւ այլ բերդեր։ Մի խոսքով իր տիրության սահմանները ընդլայնեց միջերկրական ծովի հյուսիս-արևելքից մինչև Եփրատ գետ։ Ես եղել եմ Թուրքիայի տարածքում պաշտոնապես ճանաչված միակ հայկական գյուղում։ Ես հիմա գտնվում եմ Վակով գյուղի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու բակում։ Այս եկեղեցին կառուցվել է 19-րդ դարում ու տարածաշրջանի միակ գործող հայկական եկեղեցին է։ Այստեղ եք դուք ծնվել։ Այո։ Հա։ Այո։ Այստեղ գսեմ, որ բզդի Հայաստան է։ Փարքաստան։ Փարքաստան։ Այստեղ քանի տուն կա հայկական։ 35։ Բարև ձեզ։ Բարև։ Ինչպե՞ս եք, լավ եք։ Լավ եք, ինչպե՞ս եք։ Լավ։ Երդասարտներ գարտանամա։ Ով արի երբ ունիվերսիտե գարտա, գարտան չեմ մնա։ Ու չեն վերադառնում։ Այն շատ է բոլիսկի մնան։ Ոն գարտան։ Ովր չգարտար, ան հոսք մնա։ Ամար դուրս եք դառնալ, ամեն մտուս կա։ Դուրս են գնա։ Շնորհակալ ենք շատ։ Եղավ։ Այս հսկա ծառը գյուղի տեսարժան վայրերից մեկն է։ Բայց կարծում եմ ավելի մեծ է։ 100 տարուց։ Այս կողմից ավելի խոշոր է երևում։ 1901 թվականին արված լուսանկար։ Ինչպես նաև սեփական ձեռքերով պատրաստել մուսալերան ավանդական հարիսան։ Իս խաշլամա։ Ահա, չէ։ Սա հարիսանը, մուսալերի ավանդական հարիսան, ուղղակի գարան մսով, մեծ-մեծ կտորներով։ Ու ես անպայման հիմա մասնակիցը կդառնամ հարիսայի պատրաստման։ Արդեն պատրաստ է։ Հա, փորձենք։ Գարան մսով առաջին անգամ պետք է փորձեմ, կարծում եմ շատ համեղ պետք է լինի։ 2 ժամ եպեց, 3 ժամ։ Խարույկը կրակը չեցրեցինք։ Հիմա պետք է խառնենք։ Հիմա խառնելու ժամանակն է։ Ու արդեն պատրաստ է։ Դեռ ժամանակ կա։ Այո։ Լավ։ Ես խառնեցու իսկապես ոսկորները իրան առանձնացան մսից։ Հիմքը այստեղից է։ Հալե, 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 Նինոյե։ Չերկենք հիմա։ Հիմա։ Հա։ Գրմր ֆստոն հեքուցի, հա։ Գրմր ֆստոն հեքուցի, հալե, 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 Նինոյե։ Չունսանա Նինոյե։ Նինոյե։ Հալե, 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 Նինոյե։ Աշկենա նա նատ մայրում։ Հալե, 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 Նինոյե։ Դերընձի տես մայրուն։ Հալե, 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 Նինոյե։ Դերընձի տես մայրուն։ Հալե, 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 Նինոյե։ Ծղա անոնատոմ մաս։ Հալե, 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 Նինոյե։ Ինչու գերարին դոլմաս։ Հալե, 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 Նինոյե։ Ինչու գերա դորմա։ Հալե, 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 Նինոյե։ Էհ, հետո։ Աշկեն անանատ արաքսի։ Հալե, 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 Նինոյե։ Եգուն նստանք մեկ տաքսի։ Հալե, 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 Նինոյե։ Եգուն նստանք մեկ տաքսի։ Հալե, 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 Նինոյե։ Մայրում
Hale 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 ninoye. Deven zeytevs meyron. Hale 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 ninoye. Deven zeytevs meyron. Hale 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 ninoye. Fıstan hakezi. Hale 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 ninoye. Gönlü şan ve matezi. Hale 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 ninoye. Anma hakan hamur. Առհասարակ ես շատ գոհ եմ մեր ճանապարհորդության գաստրոնոմիկ բաղկացուցչից։ Խարսի խորոված, մի բաժին։ Տեսեքյուրեր։ Բարև ձեզ։ Ոչ գալիս։ Երկու հատ ջեք քաբաբ։ Տակյուրան։ Տեսեքյուրեր։ Սիսի մանթին ես տարածքում շատ տարածված ճաշատեսակ եւ կրկին մեզ բախտ է վիճակվել լինել համաշխարհային նշանակության իրադարձությունների զարգացման վայրում։ Պատմության ամենամեծ ճակատամարտներից մեկն անշուշտ չի անցել առանց հայերի ներգրավվածության։ Մենք հիմա գտնվում ենք մի դաշտավայրում, որտեղ մեր թվարկությունից առաջ 333 թվականին տեղի ունեցավ մեծ ճակատամարտ հին Մակեդոնիայի եւ Աքեմենյան Պարսկաստանի միջեւ։ Գլխավոր հերոսներն էին Ալեքսանդր Մակեդոնացին եւ Դարե III-ը։ Այստեղ Ալեքսանդր Մակեդոնացին տարավ իր երկրորդ հաղթանակը Դարե III-ի նկատմամբ։ Մենք հիմա գտնվում ենք Իսոսի դաշտավայրում, որտեղ ինչպես արդեն նշեցի, տեղի է ունեցել մարդության պատմության ամենամեծ ճակատամարտներից մեկը, որից հետո սկսվեց փլուզվել Աքեմենյան աշխարակալությունը։ Մակեդոնացին տոնեց մեծ հաղթանակ։ Նրա ձեռքն անցան ոչ միայն Դարեհի գումակի գանձերն ու կանանոցը, այդ թվում նաև արքայի մայրը, կինը, դուստրերն ու մանկահասակ որդին։ Իմ հիշելով, սա այն դեպքերից է, որ հաղթողը ոչ միայն չնվաստացրեց ավարը, այլ նաև մեծարեց ու անվնաս ետ վերադարձրեց։ Քրիստոսից առաջ 331 թվականին տեղի ունեցավ Ալեքսանդր Մակեդոնացու և Դարե III-ի երրորդ վճռական բախումը, որտեղ նույնպես Մակեդոնացին հաղթանակ տարավ։ Իմ պատմության դասերից հիշում եմ, որ այդ ժամանակ հայերը գտնվում էին Աքեմենյան տերության տիրապետության տակ, այսինքն հանգամանքների բերումով հայերը նույնպես մասնակցել են Մակեդոնացու դեմ մարտերին։ Իսոսի ճակատամարտին մասնակցած 47,000-անոց հայկական բանակ առաջնորդել է Վահե Հայկազունին, հայկազունիների արքայատան ճյուղի վերջին ներկայացուցիչը, որը զոհվեց այդ պատերազմում և վարկած կա, որ ընկել է հենց Ալեքսանդր Մակեդոնացու զարկից։ Մի պահ ինձ Մարկո Պոլոյի հետ եմ համեմատել, դե ինչ կա, որ երկուսս էլ ճանապարհորդ ենք։ Ազնիվ մետաղներ, թանկարժեք քարեր, այլ հանքանյութեր, ներկեր, զարդեր, մետակ, սպամբակ, զենք, զրա, այս ամենը կար երբեմնի Այասի շուկայում, որտեղից իմջայլոց նաև գնումներ է արել լեգենդար Մարկո Պոլոն։ Ինչպես գիտեք, Այասում ենք, այստեղ կա Այասի ծովային բերդը և ցամաքային, ես ցամաքային բերդում փորձեցի գտնել իմ փազլի մասնիկներից, բայց հենց որ չգտա, մեծ հույսեր ունեմ, որ ծովային բերդում անպայման կգտնեմ դա։ Այսպես էլ է պատահում։ Մի կողմից ծովափին ես, բողոքելու իրավունք չունես, սակայն միևնույն ժամանակ չես կարող քեզ թույլ տալ անհոգ պարկել ավազին ու արևահարվել։ Չպետք է մոռանանք երգիր գալու մեր առաքելությունը։ Կորիկոսը Կիլիկյան Հայաստանի տարածքի մեջ մտավ
Թորոս բեի գաղակալության օրոք, Թորոսի լեռների տիրակալի հայոց արքայի տարածքը։ Եվս մեկ անգամ մեջբերեցի Տուլդեցու խոսքերը։ Հասկանալու համար Կոռիկոսի կարևորագույն դերը պետության մեջ, բավական է իմանալ այն փաստը, որ Լևոն թագավորի թագադրման հանդեսի ժամանակ հյուրերի շարքում կար նաև Կոռիկոսի բերդակալը, Սիմեոնը։ Այսինքն արքան մեծ ուշադրություն էր դարձնում նավահանգիստ քաղաքին։ Լինելով հայկական վերջին թագավորության տարածքում, թագավորություն, որ ուներ ծով, ուզում եմ ես ինձ հետ վերցնել ծովից մի շիշ ջուր, ով գիտե գուցե ամեն ինչ հենց այս ջրից կսվի։ Լիրիկական զեղումներն էլ ճանապարհին մեզ չշրջանցեցին, մասնագիտական թուլությունը, ինչ արած։ Լինել այս ամֆիթատրոնում ու հիմա չզբաղվել իմ մասնագիտությամբ ես չեմ կարող, համենայն դեպս ինձ թույլ չեմ տա։ Լինում է թե չէ, ով գիտե հաստատ, և ինչն է հաստատ աշխարհքի վրա, աշխարհքում հաստատ մի բան կա մենակ, այն է, որ հաստատ ոչ մի բան չկա։ Այս երկու եթերաշրջանների ընթացքում թորներից պատմելու թերևս հսկայական պաշար եմ հավաքել, բայց տպավորվածության առումով դրանցում իր վեհ ու անառիկ դերն է ունենալու Կիլիկյան Հայաստանի թագավորությունը հռչակած արքայի ամրոցը։ Լևոնա Բերտն է, Լևոն Կլան, որը կառուցել է Կիլիկո մեծագույն արքա Լևոն Մեծագործը 1187-ից 1219 թվականներին։ Լավ է, գոնե քարերն են պահպանված, և փաստում են, որ Լևոն Կլան եզակի հնագույն հայկական կառույցներից է արևմտյան Հայաստանում։ Երգիրը զարմացնում է ամեն քայլափոխի, մանավանդ երբ յուրաքանչյուր վերոնշյալ պահի շուրջդ առեղծվածներ ու հանելուկներ են։ Իսկ դու այդ ընթացքում ուղևորվում ես դեպի հայկական հանելուկագրության ակունքներ։ Տեսեք, սահմանապահ Բերդը հույների կամ հռոմեացիների Բերդն է, հռոմ քար, կլայն հռոմեական, ռում կալե, հռոմ կլա, իսկ պատմության մեջ նաև հայտնի է որպես հայ եկեղեցու համար նշանակալի տարածք։ Հռոմ կլայի կործանումը ժամանակակից պատմիչները ներկայացնում են որպես հայ կյանքի աղետ։ Այնուհետև այստեղից Սիս մայրաքաղաք տեղափոխվեց նաև կաթողիկոսական աթոռը։ Ամրոցը վերջնականապես կործանվեց Եգիպտոսի Իբրահիմ Փաշայի ռմբակոծությունից 1839 թվականին։ Ամրոցի Սուրբ Գրիգոր լուսավորչում են ամփոփված Գրիգոր գպահլավունու և ներսե շնորհալու աճյունները։ Աշխարհագրական դիրք, ստրատեգիական նշանակություն, ճարտարապետություն, այդ ամենն իհարկե հրաշալի է, բայց Հռոմ Կլան ևս մեկ նշանակալի դեր ունի այս անգամ հայ գրականության մեջ։
Հռոմկլայի հետ ամենից շատ կապվում է ներսեր շնորալու անունը, ում շիրիմը գտնվում է այնտեղ։ Մեծը ներսեր շնորալու հայ գրականության մեջ թողած իր ժառանգությունը, աստվածաբանական ճառեր, տաղեր, երկեր, շարականներ, պոեմներ, բայց շատ կարևոր է նրա թողած մի ուղղությունը, որը իրականության մեջ հենց նա դարձավ հիմնադիրը, դա հանելուկագրությունն էր։ Ամենազդեցիկը վերջում, չէ՞ որ դա է հիշվելու։ Խորհրդատվության առումով թերևս նմանը չունեցող զգացում ես ապրում, երբ լոկ պատկերացնում ես, թե ուր ես գնալու, իսկ երբ փփվում ես այդ պատերին, պարզապես բարերն ավելորդ են։ Ահա գրմանքարը, որը գտնվում է Սուրբ Մաշտոց լեռան գագաթին, Բերդի մեջ։ Այստեղ սեպագիր արձանագրություն կա, որը խոսվում է հնագույն աստվածատուր լեզուների մասին։ Ժողովուրդը հենց Մենուայի ժայռագիր արձանագրությունն են կալել իբրև գրմանքար, կարծում են որոշ ուսումնասիրողներ։ Որոշներն էլ հակված են կապ տեսնելու հայկական սեպագրի և մաշտության ենթագիր տարատեսակների միջև, որոնք ունեն ուղագից նախաձևեր։ Ըստ ավանդության, Վրամշապու արքայի հրամանով Եդեսիայից Դանիել Ասորի եպիսկոպոսի մոտից բերվեցին հին հայկական գրերը, որոնք 22 տարր էին և չէին բավարարում հայերենը լիովին արտահայտելուն։ Սուրբ Սահակի օգնությամբ այդ ժամանակ Մաշտոցն իրեն նվիրեց աղոտքին։ Հենց այս քարայրում է 7 շաբաթ ճգնել Մեսրոպ Մաշտոցը։ Ամբողջ քրիստոնյա աշխարհին Աստծո կողմից քարի վրա տարրեր դաջելու մեկ այլ դեպք է քաջածանոթ, բայց պարզվում է այս մեկը պակաս նշանակալի չէ։ Գիտեք, շատ տրամաբանական կապ կա այդ երկու դեպքերի միջև։ Մովսեսին տրված պատվիրանները ըստ երևույթին եբրայերենով էին, և որպեսզի հայերը նույնպես ամբողջովին ընկալեին դրանք, պետք էր դրանք վերարտադրել հայերեն տարրերով։ Մենք հենց այդպես էլ արեցինք։ Թարգմանված առաջին նախադասությունը Աստվածաշնչից էր։ Դրանով փակեցինք Աստվածաշնչյան շղթան։ Իսկ մենք այսքանով փակում ենք Արևմտյան Հայաստան ուղևորության երկրորդ շղթան։ Լիահույս, որ ոչ վերջինը։ Մեզ այսպիսին դարձնում է մեր մշակույթն ու պատմությունը։ Այս ճանապարհն, ասես ժամանակի մեքենա, մեզ հնարավորություն տվեց մոտիկից ծանոթանալ մեր պատմամշակութային ժառանգության ևս մեկ շերտի հետ։ Մենք թողեցինք մեր հետքը, իսկ միևնույն է, ամենամեծ հետքը այն թողեց մեր հոգում։